Գենցաղ եգեղեցականաց, Խորեն Բադրիարք Աշիկյան, Մաս 2. Արդ, մեր խղճմդանքը գրնա այս երեք վգայությունները դալ մեր անցին համար։ Կահանայության բադիվին արժանանալու համար գադարյալ ամեղություն անրաժեշտ է։ Հինադեն հավատացյալները հրաբարագավ խոստովանություն գնեին։ Ասիգա դեսակ մը միջոց էր առաջվուց հայտնի դարձնելու կահանայության անհարմար անցերը։ Դեվ ավաշխարության արդյունքներու ավազան կմակրե մարդկային հոգին, բայց կահանայության ահավոր խորհրդի սրբությունն ու պարքը նսեմացնող պամը միշտ կմնա ավաշխարողին վրա։ Դեվ լվացված, մակրված ու հարդարված է, բայց հին Արադին հետքը վրան մնացած լալով սեղան բերվիլը բացատ չէ։ Օրենքի կահանաներուն և ղևեդացներուն ըսկեստներուն գործածվելիք փուրթը գմերժվեր, եթե փուրթին փայլը ներգով կամ արվեստական միջոցով մը ապահովված ըլար։ Պետք էր, որ բնականորեն սպիտակ և գեղեցիկ ըլար, ապա թե ոչ աղդոտ կհամարվեր։ Դարձյալ ըստ օրենքին, զոհասեղանի քարերը սղոցով գդրված ու մուրջով գոպված պետ չէր, որ լայն, այլ բնականեն հարդ ու գեղեցիկ։ Հին օրենքի այս պայմանները ամբողջովին խորհրդանշական էին։ Աստված անշուշտ որ կահանային կամ դաջարին ցևականության համար չէր, որ այդքան նախանցախնդիր էր, այլ գուզեր փոխաբերությամբ հրահանգել քրիստոնեական կահանայության համար պահանջված հրեշտակային մակրությունը։ Սակայն ո՞ւր են անոնք, որ պիտի հակնին այս սուրբ խնջույքին հատուկ ամեղության հագուստը, որ միայն արժանի է աստվածային և հավիտենական քառնուղի հարսանիքին։ Ով ամեղություն, երկինքի չքնաղ դուստր, զարդը կահանայական գարկին, հավիտենական պեսային բարդեզին քաղցրափույր շուշանը, որ միայն անոր սեղանը գզարդարես, ուր գործվերես։ Բայց ամեղության մասին խղճմդանքին վգայությունը լսել է զատ, պետք է նաև պապակին և ճաշագին վգայությունն ալ, ընձայալը գախորժի կահանայության բաշտոնը գադարյալ հոժարությամբ և հաջույքով գադարել է։ Մեր դերը թեր դղա հասագին գեհերանար ձնողքին քովեն, դաջար գերտար և հոմ վարտաբետներու հետ աստվածային բաշտամունքին փորձը գգադարեր։ Սամվելալ մանուկ հասագեն դաջարի մեջ մեծած էր և զարմանալի լրջությամբ և ուշադրությամբ գծարայեր այնտեղ։ Ինչպես որ Սուրբ Գիրքը գպատմե, մանկական անուշք ունի խորհուրդենեն հանգարծ գցատկեր և գվազեր թևի խորհրդավոր ցայմը, իբրև թե մեծ կահանայաբետ հեղին ցայնը լսած լար։ Այս սուրբ կարգին համար ստեղծված բոլոր սուրբերը ունեցած են այս հոժար բուդկոդությունն ու անսագարկ սերը իրենց պաշտոնին հանդեպ, ինչ որ սկիզբեն իբրև գոչումի նշան և կահանայության գուշագություն նկատված է միշտ։ Ով որ ներքնովին չի սկար եգեցական պաշտոնի համար ծնած ըլալը, հոգևորականներու հետ ըլալ է հաջույք չարներ, եթե եգեցական հանդերցանքն ու զարտարանքը իրեն անհարմար գտվին, աշխարական դարազներն և փոխանակ ցևերը իրեն հաջույք կպատճարեն, հագուստի և ամեն տեսակ վարմունքի մեջ եգեցականի հատուկ համեստությունն ու ժժգալությունը իրեն համար անախորժ կմնան, եգեցական արարողությունները զինք գցանցրացնեն, և եթե հասարակ պաշտոմը կամ ծարայությունը գադարելու հարկանքները և հարգատրանքները իրեն համար անարկանք կնգադե, այդպիսի մեկը թող գիտնա, որ կահանայական գարկի գոչում չունի, Աստված անոր սրդին կահանայության գնիք չէ տրոշմած։ Վասնզի Աստված մարդի ինչ բանի որ կան չէ, ադոր ճաշակն ու հատկությունն ալ միասին գուդա։ Որպեսի մեր խղճմդանքին վգայությունը ամբողջական ըլլա,
Մենք պետք է ներքնովին գիտնանք, թե Աստծո սեղանին նվիրվելու մեր նպատակը կատարելապես մաքուր է, թե բղդոր ու խարտախված։ Մեր դերը եկած էր ոչ թե բաշտվելու, կամ սինագոգի մեջ բարձր դեղմը գրավելու, այլ բաշտելու, այսինքն ծառայելու համար։ Եկած էր իր երկնավոր հոր անունն ու կամքը հայտնելու մարդոց, Իսրայելի գործված ոչխարները փնտրելու։ Նախանցախնդրությունը, ընկերսիրությունը և սրբությունը կպայլեին անոր արակելության բոլոր գործերուն մեջ։ Քննեցեք ձեր խիղճը։ Միգուցե ասոնց մե տարբեր ակնկալություններ ունենաք, ձեր մոտավորին ու ընկերոջ փրկութենեն տարբեր նպատակ ունենաք ձեր մտքի մեջ։ Միգուցե հրամայելու համար հետամուտ կամ մտած ըլակ այս պաշտոնին. Աստված միայն բայձար գտեսնե և գիտե, թե ինչ կա մեր բոլորի սրդին քաղնի ձալքերուն մեջ։ Ես չեմ ուզեր, չեմ ալ գրնար սրդերու խորքին տապանցել, սակայն հոգևոր գարկ մտնողներեն կամ մտնել ուզողներեն շատերու մոտ տեսնված շարժարիքներն ու նպատակները մեծ մասամբ մխիտարական չեն։ Մինչդեռ կահանայական գարկի մեզ մե պահանջներն են աշխատանք, դքնություն, կատարյալ ժժգալություն, հոգիներու փրկություն, Քրիստոսի տակավորության զարգացում, ճշմարտության պաշտպանություն և սատանայի իշխանության գործանում։ Երբ Մովսես փոխանակ Ահարոնի Եղիազարը կահանայապետ պիտի գարկեր, զինք բարձր լերմը դարավ, ուրգե անոր ցույց տվավ հորտանանեն անտին տարածվող խոստացված երկիրները մեղր ու գաթի աղբյուրներով։ Եվ այնտեղ Աբակա երջանիկ հայրենիքի այդ դեսարանի թիմաց էր, որ կահանայապետության սուրբ պատմությանը հակցուց անոր։ Այս օրինակով, երբ Աստծո սեղանը բարձրանալով կահանայության պատմությանը կհակնինք, մեր դեսածը հերվի սուրբ քաղաքն է, այսինքն երկինքը, ուր խոստացված անսպար քաղցրություններ ու արադապաշխ ուրախություններ կսպասեն արժանավոր գոչեցյալներուն։ Այս խոստումն է, որ պետք է շարժարիտն է լագոչումին։ Կահանային ներգան անապատն է, անոր համար մեղրի ու գաթի աշխարը հանդերձյալ գյանքի մեջ է։ Ապա թե ոչ, ինչ կփնտրենք եկեղեցի մեջ։ Հարստություն, թե ծառայություն, բադիվ, թե աշխատություն, հոդին փուրտը, թե անոր փրկությունը, սեղանին ոսկին, թե Աստված, որ սեղանի վրա իջած է։ Մեզի դրված շնորհքը ինչ է, զորություն, քաջություն, զինվորականի մարզանք ու չարքաշություն, թե ոչ, թուլամորթություն, անցնասիրություն, վայելչասիրություն և հաջոյամոլություն։ Դերը ինչ որսավ Ադենին քաղաթի լերան վրա Գետեոնի զորքերուն, նույնը գսե միշտ իր բաշտոնյաներուն, սուրբ սեղանի վրայեն, ով որ Աստուծո բանագին դգարություն, վախկոտություն և վատություն գպերե իրեն հետ, ով որ վատասիրտ ու երկչոտ է, թող ետ դառնա, Թադավորած 7:3։ Գիտենք, թե մեզ մե ոչ հրաշք կսպասվի, ոչ ալ Հիսուս Քրիստոսի նման աստվածային ջարդարախոսություն, բայց մեր բաշտոնը լիովին գադարելու և ժողովուրդը գրտել գարենալու չապ մասնավոր ցիրկ ու գարողություն կբահանչվի։ Երբ Մովսես սուրբ դաբանագը պիտի շիներ, բոլոր իսրայելացիները հանքանագության համար մեկ դեղ նվեր բերին։ Ինչպես ոսկի, կոհար, գարմիր գերբաս ծիրանի, խոյի մորթ և այլն։ Իսկ մենք, մեր գոմե ինչ կրնանք դալ երկնավոր դաբանագի շինության, եկեղեցի հոգևոր զարգացումին համար։ Եթե ոսկի կամ թանգակին քարեր չենք կրնար դալ, քանի որ բոլորս ոչ արաքյալներ ենք, ոչ ալ ավետարանիչներ, բայց կոնե համեստ նվերմը գրնանք արդյոք դալ, դերևս գրնանք դալ այնպիսի պամը, որտև այնքան պայլ չունենար, բայց գրնա շատ օգտակար ըլալ։ Արդ, ինչ ունինք դալիք,
որով օգտակար կարենանք լալ գիտություն, բերջախոսություն, բարոյականություն, նախանցախնդրություն, իրավագիտություն, վարչական ցիրք, համբավ ու թիրք, սակայն գիտությունն ու բերջախոսությունը առանց բարեբաշտական գրթության եւ եկեղեցական խոր հմտության, բարոյականությունը առանց համեստ կերպարանքի եւ բարգեշտ վարմունքի, նախանցախնդրությունը առանց աշխարհի խապեություններու թեմ նողգանքի, սիրաշահող բնությունը առանց խղճի գադարյալ մակրության, իրավագիտությունն ու վարչական դաղանդը առանց անտերի քաղաքավարության եւ ինքնավստահության, մենց համբավն ու թիրքը առանց պարասիրության եւ սնաբարձության թեմ ադելության ոչինչ են, ոչ մեկ բանի գծարայեն, որևէ օգուտ չեն բերեր եկեղեցին։ Ինչ կրնանք տալ, որբեսի Քրիստոսի եկեղեցին փառավորվի եւ անոր զավակները բրգվին։ Եկեղեցին իր բաշտոնյաներեն օգուտ կսպասե, ամոր օգտակար չէ, բերե։ Անգասկաց բազմադեսակ բաշտոնյաներու պետքունի եկեղեցին, բայց ամբիդաններուն բնավ դեղ չգա։ Վերջապես, ասոնք հոգևոր գոչումի 4 նշաններն են, որոնք միասնապար պետք է հայտնվին ընձայալի վրա, ինչպես եկեղեցու հովիվներուն վկայությունը, ընձայացվի անցյալ գյանքի ծանոթ ժողովուրդը, խղճի անգերծ վկայությունը եւ նվիրվելու ցիրքն ու կարողությունը։ Այսպես է, որ եկեղեցու բաշտոնյան Քրիստոսի կողմէ ղրգված գլա, ինչպես որ ինք երկնավոր հորմե ղրգված էր։ Եթե այս հատկանիշները չենք տեսներ մեր վրա, եթե այս հատկություններեն մեկու կամ մույսի չկոյության թեթև գասկած նիսկ ունինք, հանտկնելու չենք հոգևորական լալու, որովհետև հետևանքը սոսկալի գլա, ծերնատրության շնորքը չի իչներ մեր վրա, Սուրբ Հոգին շնորները մեզի օգնության չեն հասնիր մեր բաշտոնի գիրարգության մեջ։ Ընդհակառակ, մենք մեր անձնական դգարության մեջ առանցին մնացած լալով, մեր ամեն մեկ քայլապոխին արգելք մգցծվի մեր դիմաց։ Ժողովրդի խոստովանանքի բահուն մեր ամեղությունը փորձության ենթարկվի։ Բեմին վրա քարոզելու ադեն մեր դիքիդությունն ու անպարտավանությունը կբարձվի։ Բադարակներու ընթացքին մեղքերու տելատրությունները մեզ գհալածեն, եկեղեցի հարստության թիմած մեր ակահությունը գքրքրվի և խորհրդագադարությունները մեզի համար շահամոլության արիտ կտարնան, թուրսեն եկած հանձնարարություններ և աշխարհիկ նկատումներ մեզ նեղություններու գարաշնորթեն, մեր շահերուն հագասող հին տենոր հովվական կանոնները գանդեսենք, և ճշմարտությունը գբաշտպանենք այն ադեն միայն, երբ մեր շահերուն վնաս չի պատճարեր։ Ինչու համար գբադահին ասոնք, որովհետև թեպետ արդակուստ մեր ջագատն ու ցերկերը օծված են, բայց ամենասուրբ հոգվույն ներքին օծությունը մեր ինքնության չէ տապանցած։ Գիտենք, թե որևէ գործընթաց, որուն վրա աստվածային շնոր ու գոչում չգա, սխալ ուղություն գարնե, և այդ սխալը շտկելը շատ դժվար է։ Թեև չեմ համարցագիր ասել, թե անգարելի է ուղել, երբ կահանայական բաշտոնն է խնդրու առարգան, որովհետև կարելի է սահմանել ու չափ մտնել Աստծո ամենազոր կարողության և ողորմության։ Այնուհանդերձ, նկատված դժբախտությունն այն է, որ կահանան եկեղեցական գրգնվող գործերու մեջ մեքենապար դարվելով իր հոգին դեսակ մմահացու թմրությամբ գվարակվի, բայց իր այդ դխուր վիճակին անդրադառնալը զինք անպայման զղջումի չարաշնորթ էր։ Գիտեք, իր անարժանության պատճառով Աստված չորրն էր իր աշխատանքը, գիտեք, իր բաշտոնավարությունը անօգտապեր է ժողովրդին, թե իրեն հանձնված հոգիները դեպի գորուստ կընտանան, և իր օրինագեն վարակվելով շատցած են զեղծումներ ու խախտումները, թե դգարները միշտ գդուժեն, արտարները գկայտագրին, իսկ մեղավորները միշտ ավելի հարաճ կերտան մեղքի մեջ,
սակայն գիտակցելով հանդերձ, որ ճիշտ կլա այսպիսի թարնաղետ վիճակեն ցերպազատվիլը, չի համարցագիր կորձատրել սկեմը ցկելու իր մտածումը։ Այս պատճառով է, որ շատ անգամներ ժողովրդեն ճշմարիտ ավաշխարողներ գրնանք տեսնել, բայց տեսած ենք երբեք կահանաներ, որոնք իրենց անհարմարության գիտակցելով նախընտրեն իջնել Սուրբ Սեղանեն և հասարակ քրիստոնյաներու գարկը մտնելով աբաշխարեն, քանթե մեղաբարդ խղճով շարունակեն գործը և վիզին ամպացնեն հավիտենական թադաբարդության շղթան։ Երանի այն պաշտոնյաներուն, որոնք Աստծո կողմէ ընտրված և հաստատված են իրենց պաշտոնին վրա։ Երանի անոր, որ գնդրես ու քեզի գմոդեցնես, որբեսի պնագի կուսրահներուտ մեջ, Սաղմոս 44:4։ Աստված իր դնգած ձարերը, եթե նույնիսկ լերներու գադարներուն վրա ըլլան, գխնամե և գաջեցնե իր երկնային ցողով։ Ոչ արևոն այրող չերմությունը գրնա արգել կլալ, ոչ ալ հովերն ու մռիգները գրնան դաբալել։ Դիրոջ ծարերը արադությամբ որոքված են լիպանանի եղևինները, որոնք ինք տնգեց Սաղմոս 53:16։ Վայ այն դունգերուն, որոնք աստուզմե չեն դնգված։ Հավելյալ դեսանույթերու համար այցելել մեր գայքեչը www.getfatherarmen.com